Փաստ է, որ հայ ազգը, հայերը հնդեվրոպական ռասային կպատկանեն։ Ու բան, ուսումնասիրեցի Եվրոպան, հետազոտեցի Եվրոպան, ինչ կապ ունի հայերի հետ, մտա Եվրոպա, բանը, մտա այդ երկրները, հայտնաբերեցի, որ այդ հնագույն երկրները գտնվել են Բուլղարիա, Ռումինիա եւ այլն։ Այդ եվրոպական երկրների մեջը կմտնի այդ հնագույն երկրները, մտել է հայկական հնագույն երկրները, եղել են, բանը, այդ Եվրոպայի տարածքներում, որը հիմա մեզի չի պատկանում, փաստորեն, Հայաստանի հողի, հայկական հողի վրա, բանը, մարդկանց, հայերին սպանելով ձևավորվել են նոր ազգը։ Այս ազգերը առաջացել են հայկական հողերի վրա, որը մեզի չի պատկանում։ Փաստորեն, Հայաստանի Հանրապետությունը, էդ որ կսեն Եվրազիա, Եվրոպա եւ Ասիա, Եվրազիա, դա ամբողջ Հայաստանի Հանրապետությունն է, որը մնացել է քարտեզի վրա մի փոքրիկ կետ։ Դարեր շարունակ սպանելով գրավել են հայկական հողերը եւ ջարդել են հայ ժողովրդին ու հայ ժողովրդի արյունի վրա ձևավորվել են այս բոլոր ազգությունը։